Լոռու մարզի Լերմոնտովո, Ֆիոլետովո եւ Մարգահովիտ համայնքներում կողք-կողքի բնակվում են հայ եզդի եւ մոլոկան ժողովուրդների ներկայացուցիչներ։ Ապրելով կողք-կողքի, նրանցից յուրաքանչյուրն ունի իրեն հատուկ ազգային սովորույթները՝ կրոնը եւ դավանանքը։ Լոռու մարզում կրոնական փոքրամասնությունների դեմ անհանդուրժողականության հաղթահարմանը, ինչպես նաեւ տարբեր կրոնական եւ տարիքային խմբերի պատկանող անձանց առջեւ ծագող խնդիրների վերհանմանը նվիրված սեմինար քննարկում էր կազմակերպվել մարզի Լերմոնտովո համայնքում։ Ծրագիրն իրականացվեց քաղաքացիական ֆորում հասարակական կազմակերպության «Իմ հավատքը, իմ ընտրությունը, քո հարգանքը» ծրագրի կողմից «Բոլորս հավասար ենք, եկեք հարգենք իրար» փոքր դրամաշնորհային ծրագրի շրջանակներում։ Դասընթացին մասնակցում էին նշված համայնքների գյուղապետանների ներկայացուցիչներ, համայնքներում այլազգի երեխաների և նրանց ծնողների հետ աշխատող ուսուցիչներ, համայնքի բնակիչներ, ԶԼՄ-ների և ՀԿ-ների ներկայացուցիչներ։ Շուշտ ողջունելի են այսպիսի սեմինար պարապմունքները և շատ օգտակար բոլորիս ուսուցիչներիս համար։ Սիրով մասնակցեցինք, քննարկեցինք ազգային փոքրամասնությունների մասին խնդիրները և ընդհանուր իհարկե եզրակացություններ եղան և ողջունելով այսպիսի բանավոր զրույցները միաժամանակ կառաջարկեմ նաև, որ գործնականում կարողանանք ամրակայել մեր տեսական գիտելիքները, գործնականում կարողանանք հանդուրժող լինել ազգային փոքրամասնությունների նկատմամբ։ Սեմինարի մասին ասեմ, որ անձամբ շատ հագեցած, որոնք քննարկումներով, ինչը եւ ակնկալվում էր, փորձի փոխանակում էր նոր օրենսդրական դաշտերի կիրառում, որը շատ կարևոր է, հաշվի առնելով նաև, որ մենք աշխատում ենք ռուսական համայնքում և ազգային փոքրամասնությունների հետ, ինձ թվում է կարևոր է իրազեկման խնդիրը, բավականին մեծ գործողություններ և գործունեություններ կանենք թե աշակերտների շրջանում, թե համայնքի հնարավորինի սահմաններում։ Սեմինար քննարկումն իրականացվեց կողք-կողքի զարգացող այլազգի համայնքներում, քանի որ վերջիններս օգտվում են միևնույն տրանսպորտից և հիմնականում ունեն գրեթե նույն խնդիրները։ Փորձագետ Նարինե Մաթևոսյանը խոսեց ազգային փոքրամասնությունների հետ աշխատելու ընթացքում առաջացող կրոնական, մշակութային և կրթական խնդիրների, դրանց առաջացնող պատճառների և լուծման ուղիների մասին։ Սա կարևորվում էր նաև այլազգի երեխաների հետ աշխատող ուսուցիչների կողմից։ Այսօրվա սեմինար պարապմունքին քննարկվեց կրոնական խնդիրներ, փոքրամասնությունների իրավունքների խնդիրներ։ Ես գտնում եմ, որ դրանք կան մեր հասարակության մեջ և մենք այդ խնդիրները պիտի տեղափոխենք դպրոց, դասարան, կարողանանք դաստիարակել մեր սաներին, որպեսզի ժողովրդավարությունը քայլ առ քայլ ներմուծվի մեր իրականություն։ Խնդիրներ կան, չեմ շղթի, բայց դրանք այնպիսին լուրջ և մեծ չեն։ Հիմնականում ուսումնական գործընթացի հետ կապված ես կարող եմ նշել, նման խնդիրներ չկան կրթական ոլորտում, ծովորում ենք և ուսուցանում ենք այնպես, ինչպես Հայաստանի բոլոր միջնակարգ դպրոցներում։ Հանդիպման ընթացքում խոսվեց նաև խղճի, մտքի և դավանանքի ազատության թեմայի շուրջ, որի արդյունքում բուրըն քննարկում ծավալվեց։ Սա խոսում է այն մասին, որ թեման իսկապես կարևոր էր և անհրաժեշտ մասնակիցների համար։ Պետական մակարդակով այդ խնդիրը պիտի կարգավորվի, լուծվի, մենք ունենք նաև խղճի ազատության օրենքը, բայց մենք պիտի հասկանանք, որ չենք կարող հեռանալ հայ առաքելական եկեղեցուց, մեր պատմությունից, մեր մայր եկեղեցուց, և պիտի ինչ-որտեղ գտնենք բանալին, ինչպես չհակասենք և խղճի ազատությանը, և չհեռանանք մայր եկեղեցուց։ Խնդիրը դրանում է, և մենք ամեն օր, ամեն պահի առնչվում ենք այդպիսի խնդիրների հետ։ Սեմինարավարներից Աննա Հովակիմյանը բարձրացված խնդիրներն ու դրանց լուծման ուղիները ներկայացրեց իրավական տեսանկյունից։ Կարևորում եմ այս սեմինարը այն առումով, որ չնայած մարդու իրավունքների ոլորտում ընդունվել են բազմաթիվ միջազգային իրավական փաստաթղթեր, բայց մենք հաճախ ակնհայտորեն տեսնում ենք, որ իրականացվում են մարդու իրավունքների, այդ թվում ազգային փոքրամասնությունների իրավունքների խախտում։ Ես կարծում եմ, որ իրենց բավականին գիտելիքներ գտա այս սեմինարը, որովհետև իրենց մեծ մասը մասնագետներ չէին, այսինքն պատմության և իրավունքի ուսուցիչ չէին, տարբեր առարկաների ուսուցիչներ էին և այդքան էլ ինֆորմացիա չունեին մարդու իրավունքների և ընդհանրապես ազգային փոքրամասնությունների իրավունքների մասին։ Կարծում եմ, որ դա իրենց համար շատ հետաքրքիր է և բավականին գիտելիքներ ձեռք բերեցին։ Մասնակիցները դասընթացի ընթացքում ձեռք բերած գիտելիքներն ամրապնդեցին գործնական աշխատանքների միջոցով, կիսվեցին փորձով, որի արդյունքում ձևավորվեց առաջարկությունների փաթեթ։ Տաթևիկ Ղազարյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստ ընկերություն։